Իմ պատկերացմամբ ստեղծվել էր մի տուպիկային իրավիճակ, երբ որ կային երկու ուժեր, իշխանությունները զինված, որոնք շրջափակել էին այդ ՊՊՑ գունդը եւ այնտեղ մարդիկ, որոնք ըստ էության ինքնազոհողության մի ակտ էին կատարել, որովհետեւ նրանք չէին գրավել, չգիտեմ, նախագահական պալատը, ՀՄԿ, այլ գրավել են մի ինչ-որ սահմանափակ տարածք ոստիկանական, այն ոստիկանական կենտրոնի, որը մշտապես առանձնացել էր ժողովրդին հետապնդելու, ժողովրդի հանդեպ ինչ-որ գործողություններ իրականացնելու գործունեության մեջ։ Հիմա այդ պարագայում ինչ պետք է տեղի ունենար, ժողովրդի քաղաքական ուժերի դերակատարությունը ինչու պետք է լիներ։ Իհարկե նախ եւ առաջ արյունահեղությունը կանխելը, որպեսզի իշխանությունները չփորձեին գնալ ծայրահեղ միջոցներով այս խումբը, չգիտեմ, մեկուսացնելու, ձերբակալելու կամ նույնիսկ այդ խմբի անդամների վրա կրակելու ճանապարհով, որպեսզի արյուն չթափվեր։ Պետք է ժողովուրդը ոտքի կանգներ եւ ժողովուրդը ցույց տար հերթական անգամ, որ ինքն է տերը իշխանության, ինքը իշխանության կրողն է եւ ինքն է որոշողը, թե ինչ քաղաքական գործընթաց պետք է տեղի ունենա։ Այդ պարագայում քաղաքական ուժերի դերակատարում պետք է լիներ նրանում, որ ժողովրդին բերեր հրապարակ, որպեսզի կանխվեր արյունահեղությունը։ Եվ զուգահեռ նաև քաղաքական որոշակի խնդիրներ իհարկե լուծվել, որտեղ ժողովուրդը մշտապես լինելով օտարված իշխանությունից իշխանությունների մեղքով, որտեղ իշխանությունները ամեն անգամ կեղծելով ընտրությունները օտարում են ժողովրդին եւ նաև օտարում են քաղաքական ուժերին քաղաքական գործընթացից, եւ դրա վառ օրինակը հենց ասնածառերն են, որոնց մեծ մասը քաղաքական գործիչներ են։ Էլի շատ ողջունելի է, որ մեր արևմտյան գործընկերները բավական հստակ դիրքորոշում արտահայտեցին, որ արյունահեղությունը անթույլատրելի է եւ այդ ծայրահեղ միջոցառումներով չպետք է որևէ կարգավորում լինի, այլ կարգավորումը իրենք տեսնում են քաղաքական գործընթացի շրջանակներում ի տարբերություն Ռուսաստանի, որը հստակ գիտեք հայտարարություն արվեց, որ պետք է միջոցառումներ ձեռնարկվեն այդ ահաբեկիչների նույնիսկ որակում էին տալիս Կրեմլից, ահաբեկիչների դեմ։ Տեսեք ինչ արեցին իշխանությունները, ովքեր որ կարող էին կազմակերպել հիմնականում այդ մարդկանց, ես չեմ ասի, որ այնտեղ այլ կազմակերպիչներ չկան, բայց հիմնական մարդիկ, ովքեր որ այս տարիների ընթացքում փորձել են միջոցառումներ կազմակերպել, բողոքի ակցիաներ կազմակերպել, այդ մարդկանց ուղղակի մեկուսացրեցին։ Սա նշանակում է, որ նրանք վախենում էին, որ քաղաքական այս գործիչները, հանրային այս գործիչները կարող են լուրջ իրավիճակ փոխել Հայաստանում, եւ սա իրենց վախի դրսևորումն էր։ Երբ որ խոսում ենք տարբեր իշխանության տարբեր ներկայացուցիչները, տարբեր ամբիոններից խոսում են, որ իրանք ժողովրդավարության օրինակ են այս տարածաշրջանում վերում եւ այլն, քրիտիկական պահերին, երբ որ քաղաքական հակառակորդներին ուղղակիորեն մեկուսացնում են ժողովրդի, ստանում են բանտերը, սա ժողովրդավարության մասին խոսել ուղղակի։ Եթե երկրում քաղաքական բանտարկյալներ, ժողովրդավարության մնացած ատրիբուտների մասին խոսել ուղղակի աբսուրդ է։ Այս պարագայում իրանք իրենց կարծիքով այդ պահի դրությամբ լուծեցին խնդիրը եւ անցան առաջ, բայց իրենց ազդեցությունը բերելու է նոր հակազդեցության եւ մենք այս պահին պայքարելու ենք եւ քաղաքական բանտարկյալների ազատության համար եւ ընդհանրապես այս իշխանություններից ազատվելու համար։ Այս պարագայում իրանք կարճաժամկետ միգուցե լուծեցին խնդիրը, բայց երկարաժամկետ Հայաստանում ճահճացած այս վիճակը եւ մենք փորձելու ենք Հայաստանը դուրս բերել այս ճահճից։